2024 թվականի մարտ-ապրիլ ամիսներին մենք հասել էինք Հայաստանի պետականության եզրին, ու եթե 2024 թվականի ապրիլին մենք չկայացնեինք Ադրբեջանի հետ սահմանազատման գործընթացը մեկնարկելու որոշում, Հայաստանի Հանրապետությունը այսօր կլիներ ոչ թե անկախ պետություն, այլ առավելագույնը արտաքին կառավարման ներքո գտնվող տարածք։ Ընդհանրապես Փաշինյանի հայտարարություններին, հռետորաբանությանը, գործողություններին պետք է նայել բացառապես մեկ տեսանկյունից։ Իր ամեն խոսքով ու վարմունքով նա փորձում է հիմնովին արժեզրկել մեր հիմնարար արժեքները, իսպառ կազմաքանդել մեր հանրային եւ պաշտպանական արժեհամակարգը եւ առհասարակ բոլոր համակարգերը։ Եթե նայենք ինչ է արել իր 8-ամյա իշխանավարման ընթացքում, ամեն ինչ քանդած է։ Նույնիսկ մեծ խոստումներ տալուց, կառավարության մի քանի ծրագիր ընդունելուց հետո չէ՞ որ կա դրանց կատարողականը, եւ դա ուղղակիորեն վկայում է, որ զբաղված են եղել բացառապես քանդարար աշխատանքով։